Dieses Mal ist der Plan jedoch etwas anders. Ընտանիքը շատ լավ ընտանիք էր, ես մինչև այսօր հիշում եմ, թե ինչպես ինձ ընդունեցին այդ մահաճակալի վրա, կոնֆետներն էին շարած, շոկոլադները ու իրենց հարիբոները։ Համտեսել ենք տարբեր տեսակի ուտելիքներ և բացի դրանից իրենց տոներն էլ նշել ենք մենք գերմանացիների պես։ Սովորեցի միայնակ ապրելուն, բոլոր իմ առաջացած խնդիրները ինքս էի փորձում լուծել։ 2 ամսվա ընթացքում ունեի մի դասատու, ով ինձ սովորեցնում էր հարվածային գործիքներ նվագելը, որը ի դեպ հետագայում ես Հայաստանում այդ ամենը կիրառեցի և ունեինք մենք աղջիկների խումբ, որտեղ ես հարվածային գործիքներն էի նվագում։ Երևի դա ամենատպավորիչն ա եղել։ Hattet ihr Spaß? Ja! Sehr schön. Okay. Աշակերտների փոխանակման ծրագիրը հենց լեզվի քննությանը ավելի պատրաստ լինելու համար է։